Այսօր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյի ծննդյան օրն է։ Սիրո երգիչն այսօր կդառնար 49 տարեկան։ Շոու-բիզնեսի մի շարք արտիստներ արխիվային լուսանկարներ են հրապարակել, շնորհավորելով Հայկոյին և շնորհակալություն հայտնելով, որ իրենց կողքին նման ընկեր են ունեցել։ Հայկոյի նախկին կինը Անահիտ Սիմոնյանն Instagram-ի էջում հրապարակել է լուսանկար, որտեղ նրանց որդին Արմանը դեռ նորածին է, կից գրելով այսօրվա ամիսն ու ամսաթիվը։ Երգչուհի Սիրուշոն համատեղ խոլովակեր հրապարակել Հայկոյի հետ, կից գրելով. Իմ լավ ընկեր, մեծ եղբայր, Հայկո։ Նշենք, որ երգչուհին օրերս վերադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից և իր միկրոբլոգում նշել է, որ անպայման երգելու է Հայկոյի նվիրված հուշ համերգի։ Երգչուհին նաև հոլովակներ և լուսանկարներ է հրապարակել փորձերից պատմելով ընթացքի մասին։ Սոֆի Մեխյանը հրապարակել է տողեր շնորհավորելով Հայկոյին. Ոչինչ չի մնա։ 2007 թվականին Հայկոն տանը դաշնամուրի մոտ ցույց էր տալիս տարբեր մեղեդիներ։ Հնչեց այս մեղեդի։ Միանգամից արձագանքեցի, ասեցի, որ հենց սա շատ է դուր գալիս։ Ասաց, դու խնդիր չունես, ցավը տանեմ, այս երգը քեզ։ Մի քանի օր անց Հայկոն զանգեց. Սոֆս Քեշիշյանը ֆիլմը նկարում ու քիչ ժամանակ մնացել, սաունդթրեք են գրում։ Շատ ես ազում են մեղեդին, որ քեզ ցույց տվեցի, կարողա դա տան ֆիլմի, քո համար նոր մի բան մտածեմ։ Իրեն երբեք մերժել չեն լինում, առանց բարդացնելու ասացի Հայկոս, խնդիր չէ, ֆիլմն իմ ամենասիրելիներից է, իսկ այս մեղեդին ի սկզբանե սրտումս։ Մի օր ոչ մեկս չենք լինի, ոչ հեղինակները և ոչ կատարողները, բայց կմնան մեղեդիներն ու կպատմեն մարդու մասին, նրա հույզերի ու ապրումների, սիրո, երջանկության ու ցավի մասին, նրա ջերմության ու նվիրումի մասին։ Երկնային ծնունդդ շնորհավոր ընկեր։ Երգիչ Էրիկ Կարապետյանը հրապարակել է հոլովակ, որին կից գրել է. Շնորհակալ եմ, որ ծնվել ես, որ ես ունեմ քեզ պես ընկեր, աղբեր, ումից սովորել եմ շատ բան և շարունակում եմ սովորել։ Շնորհակալ եմ նաև, որ ունեմ քեզ պես արտիստ, երաժիշտ և այն երաժշտության համար, որ նվիրել ես մեզ։ Դու կաս ու լինելու ես միշտ, շնորհավոր ծնունդդ, աղբեր ես։ Այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մասը համերգային համալիրում կայանալու է Հայկո Հակոբյանի նվիրված համերգը, որին ելույթ են ունենալու մի շարք հայտնիներ։ Նշենք, որ մեկ տարի առաջ կորոնավիրուսային հիվանդությունը խլեց երգչի կյանքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։